Kendisi için kıdesa getirdiği yıl razmakatmasına getirdiği Uşad etərkir mülker arda etvetsin, Uşad sağlı teman el arda etvetsin. Bəs qartım ve mertin artman az handikman tematik ev qabaradan uğradı üçün tıcanıdar teyikirine ve tıcanıdar mənd mer yerdiri institucional hamakarki vicakı. Սավոք սրտի այն ինչ որ եւ պարոն Մանասերյանը եւ պարոն Ծավեզյանը ասում են տնտեսական վիճակի մասին են անհիթար վիճակը որ կա դա ավելի արագ վերականգնելիք ռեաբիլիտացվող ոլորտ է նույնիսկ դեմոգրաֆիկ սոցիալական վիճակը ավելի ավելի արագ ռեաբիլիտացվող ոլորտ է Parantez maymunlar yaptığı için paradayım kovuyma çıkamıyor. Çünkü bahsettiğim ne? Kan institüsyonel hamakarki diskreditasyon, institüsyonel hamakarki karutsvatkayın ya babandakayın pluzuna göre himaka, martik tarabusan ki meçen, sıksat amenatsatı sosyal kan ya kırtakan sensörüne sorulmuş mıcık mez. Անձամբ ուրեմն մենք ունենք նախարարություններ, անվտանգությունը ապահովող, պաշտպանությունը ապահովող, իրավական համակարգը ապահովող կառույցներ եւ այլն, որոնք փաստորեն չեն գործում, ամուր վիճակում են գտնվում։ Մենք ունենք պաշտպանության նախարարություն, որը նույնիսկ այն որտեգորիս ծնողների հետ չկարողանում աշխատել, այլ չեմ ասում, որ պետք է երկիր պաշտպանել։ Ուրեմն 1000 հոգի արդեն երկու ամիս է թշնամի մեր երկրում են գտնվում, մենք ունենք ԱԱՑ, որի կազմում գտնվում են, այլ շատ մարդիկ չգիտեն, 10-ից 9-ը չեն իմանա, որ մեր սահմանապահ զորքերը այդ ԱԱՑ-ի մասն են։ Եղբայր, մենք ունենք 25,000-անոց ներքին զորքեր։ Ինչ որ համայնքապետ է, պետք է բանը վերցնեն, իրանց պապի հրացանը գնան Թուրքից պաշտպանեն, կամ էլ վրաններ խփեն, վրանում այդ միջանցի դրամ։ Ինչ է տալիս, ինքնապաշտպանություն դու չեն տալիս։ Դա էլ արտելեցին, հավաքեցին զենքը։ Մենք ունենք դատախազություն, որը չնայած բազմաթիվ դիմումներին պետական դավաճանության տարբեր վանդասների մասին, ոչինչ չանում, ունենք ՀԿՑ-ը, որը քաղաքական հետապնդում է։ Այսինքն ունենք էկոնոմիկային նախարարություն, չունենք գյուղատնտեսության նախարարություն, ունենք էկոնոմիկային նախարարություն, ո՞րը։ Դե նախարարություն ենք, բայց նախարարություն չի կարելի։ Ես ուրեմն դա չեմ բան ինստիտուտը։ Հիմա ինչ տեղի ունեցավ այս Գունավոր հեղափոխությունից կամ առաջին հեղափոխությունից հետո առաջին հերթին վարկաբեկվեց մեր պետության հիմքը, կարկասը համարվող ինստիտուցիոնալ համակարգը։ Հաստորեն առաջին, այսպես ասած, ճակերտավոր ծիծեռնակը, որը իմ մեջ շատ մեծ վրդովմունք եւ տարակուսան առաջացրած, դա կոմիկի Տարքին Հայկոյի նշանակումն է որպես քաղաքապետ։ Հիմա ասեք, այն ի՞նչ անեն Ուկրաինայի պրեզիդենտներ ապոմի։ Բայց դա ինձ չի սփոփում։ Ես վիրավորված եմ որպես բնիկ Երևանցի։ Ավելի կամ դեր կոմիկ։ Հիմա հաստել եմ արձանագրում, որ էկոնոմիկա թողեց, ուզում եմ հիշեք։ Ինքը ամեն օր սովորում է, ամեն օր սովորում է։ Ռեկոմենդիկա թողեց աշխարհը։ Դուք ընդունեք կարտալիզեմ։ Ես ուզում եմ մանդրադառնալ նրան, որ մենք նույնիսկ որպես իբրտե խորհրդանական երկիր նորմալ ազգային ժողով չենք ունեցել, որի վերջին այսպես գիլտոզիչը են, որ ծրվելուց առաջ այն մասի նախաձեռնությամբ, որոնք հույս ունեն առաջիկայում նույնպես լինել ազգային ժողովի անդամ, իշխող կուսակցությունից,
վարանին հանգապատկեցին իրենց գերբանից ասել։ Այսինքն պետական մտածողության բացարձակ բացակայություն։ Երկրի հոգսերով ապրելու բացարձակ մտածության բացակայություն։ Եվ այս ինստիտուցիոնը պետության փլուզումը սկսվում է ինստիտուցիոնալ համակարգից։ Երբ որ անունը կա, անունը չկա։ Հիմա ես չգիտեմ, մենք պաշտպանության նախարարություն ունենք, թե չէ, հաստիկ նախարար ովտերում 7 տեղակալում 30 խորհրդականում ունենք, բայց ու՞մ ապրեն։ Էլ չեմ ասում ազգային անվտանգության ծառայության մասին։ Դա ընդհանրապես պետք է բացակայեն, մինչև որ լրիվ նորից չստեղծվի իր պետերի ձեռնոցի նման հաջորդակողվելով և այլն և այլն։ Ճիշտ ասած, ես չեմ ուզում շատ երկարացնեմ, պարոն Պողոսյանը շատ լավատեսական կանխատեսում ասաց, որ հույս ունի, որ մինչև 23 թիվը ես ազգային ժողովը և կառավարությունը կնորանակ, փոխվի և մենք նոր իշխանություններ կունենանք։ Դա ասված, բայց դա ես համարում հրաշքին հավասար մի բան, որի իրականացման ուղի չեմ տեսնում, բացի փողոցը, բայց դե 17 պլուսի 7 ամսվա փողոցներից էլ մենք տեսանք, որ դա չի օգնում, այսինքն մի էքստրաորդինար ու մի բան է պետք։ Լուծում է պետք, և ես ստիպված եմ այն ամենի հաստատել, և եթե անկեղծ ենք, ապրանքես ունենք մինչև վերջ։ Քանի դեռ ես իշխանությունն եմ, հա, ինչ ասած, պարոն Մանասյան, որ ասում եք, պահանջված չեն մեր գաղապարները, եղբայր, այդ մարդիկ ունեն իրենց գաղապարը, հասկացել է, այդ մարդիկ ծրագրավորված եկել են, գործ են անում, ոնց կարող ես դու նրա համոզել, մի խանգարեք իրանց, մի այո, մենք խանգարում ենք, ցանկացած բան, բարդացան ես քանի տարի է, քանի կառավարության հետաքրիվ տալի, որ մի անդիմ ասացի, մի իսկ սրանք լրիվ արում են, որ հենց որ մի բան ասեք և ինչ անում շատ պատրաստված ժողովուրդ եմ։ Ես համարում եմ դիլետանտություն, ես համարում եմ կներեք հիմարություն, և սրանց համարում եմ անպատրաստ, քնթիր, անպատրաստ, այն ապտես մարդիկ շատ պատրաստված, մարդիկ են գործատ են դվանում են։ Նպատակասլած։ Շատ նպատակասլած ինչալուց, հետևողական։ Եվ մինչև մենք մեր վերաբերմունքը չփոխենք նրանց նկատմամբ, մինչև դու քո ընդդիմախոսին, չեմ ուզում ուրիշ բառով գալու, չգնահատես ըստ արժանապատվությունը, դու նրան չես կարող ոչ պայքարել, ոչ համագործակցել։ Եվ վերջացնում եմ հետևյալ խոսքով, ինչպես Լոմը սենատոր, իմ Հռոմի սենատում ասում էր, միևնույն է կարթագենը պետք ոչինչ ասել, միևնույն է ես իշխանության հետ ոչ մի բան չի ստացվել, ինչքան ուզում եք լոլոներ կարթացեք, ու մենք ուզում ենք համագործակցել։